Ողջույն ձեզ, սիրելի բարեկամներ։ Սրբազան Հայաստան նախաձեռնությունը քիչ առաջ հայտարարություն է տարածել, կոչ անելով մեր սիրելի ժողովրդին այս առաջիկա 7 օրերին օրը 7 անգամ աղոթքի կանգնել, 3 ժամը 1, օրը 7 անգամ Հայր մերը և Տեր Իսուս Քրիստոս աղոթքը և մի կարճ ուրիշ աղոթքի տեքստ, 3 րոպեանոց աղոթք, օրը 7 անգամ աղոթքի կանգնենք։ Սկսում ենք հենց հիմա, առատվա ժամը 7-ից, կամ հենց որ տեսնեք, քանի որ մեր հայրենիքը հիմա գտնվում է շատ ծանր եզրագծին, ծանր վիճակի եզրագծին, դուք էլ դա տեսնում եք, ինչքան արհավիրքներ են եկել մեր վրա և ինչքան վտանգներ են եկել մեր շուրջը։ Սիրելի հայրենակիցներ, խնդրում եմ միացեք 7 օր, օրինակի համար ես իմ հեռախոսի վրա դնելու եմ 3 ժամը 1 աղոտկի, որ միա ծնգոց գա, որ ինձ հիշեցնի, որ աղոտկի ժամն է, քանի որ մենք սովոր չենք ամեն 3 ժամը 1 աղոթելու։ Սրբազան Հայաստան նախաձեռնության մեջում կարող եք կարդալ առավոտյան ժամը 7-ին, 10-ին, 13-ին, 16-ին, 19-ին, 21-ին և 24-ին Հայր մեր, Տեր Իսուս Քրիստոս, որդի Աստուծո, ողորմյայից մեղավորիս, և մի կարճ աղոթքի տեքստ, որը դրված է Սրբազան Հայաստան էջում, ես էլ էստեղ կդնեմ այդ աղոթքի տեքստը կոմենտների մեջ։ Խնդրում եմ միացեք, ուղարկեք ձեր ընկերներին, ձեր բարեկամներին, քաջալերեք ձեր կանանց ամուսիններին, երեխաներին, ծնողներին, տատիկներին, պապիկներին, թոռներին միանալ։ Հավատացեք, շատ կարևոր է։ Հիշում եք Դավիթը 118-րդ Սաղմոսի մեջ ասում է. «Տեր, օրը 7 անգամ աղոթեցի քեզ, փառավորեցի քեզ քո արդարության համար»։ Ես մոտավորապես եմ ասում, բայց ասում է «օրը 7 անգամ կանչեցի քո անունը»։ Գիտեք, շատ են չէ խոսում, ասում են թող եկեղեցին զանգերը հնչեցնի, դե եկեք ամբողջ ազգով երկնքում զանգեր հնչեցնենք, ամբողջ ազգով երկնքում օրը 7 անգամ զանգեր հնչեցնենք, այդքան կարևոր է սա։ Խնդրում եմ ձեզ, սիրելի բարեկամներ, միացեք, ձեր կոմֆորտը թողեք մի կողմ, եկեք այս աղոթքի սխրանքի մեջ ունենք 7 օր, օրը 7 անգամ, առավոտյան ժամը 7-ին, 10-ին, 13-ին, 16-ին, 19-ին, 21-ին և 24-ին։ Ձեր հեռախոսների վրա դրեք այդ ժամերի, որ միա ծնգոց կա, իմանալով, որ հազարավոր հավանաբար կամ տասնյակ հազարավոր հայ մարդիկ իրենց տեղերում, ուր էլ որ լինեն, այդ ժամին աղոթքի են կանգնում և միասին, ինչպես Աստվածաշնչի օրինակով, օրը 7 անգամ աղոթքի կանգնենք, այսօրվանից սկսված 7 օր։ Դե լավ եղեք, սիրելի բարեկամներ, խնդրում եմ, եթե Երևանի ժամանակով առավոտ շուտ տեսնեք այս զայնագրությունը, անմիջապես կիսեք ու տեղեկացրեք ձեր բարեկամներին, գրեք ձեր էջերին, որ առավոտ շուտ ավելի շատ մարդիկ տեղեկանան։ Եթե դուք այս զայնագրությունը լսեք օրվա կեսին կամ հաջորդ օրը կամ մյուս օրը, միացեք, ինչքան հնարավոր է միացեք, և օրը 7 անգամ Հայր մեր ու Տեր Իսուս Քրիստոս, որդի Աստուծո, ողորմյայից մեղավորիս աղոթն ասելով մյուս կարճ աղոթքեդ, միացեք այս աղոթքի կոչին, որ կոչել է Սրբազան Հայաստան նախաձեռնությունը։ Դե լավ եք, ժողովուրդ ջան, Աստված օգնական, դուք եք ձեր հեռախոսի վրա դրեք այդ notification-ները, որպեսզի ձեզ 3 ժամը 1 լուր տա, առավոտյան ժամը 7-ից սկսած։ Բարի օր բոլորիդ, Քրիստոսը մեր հետ, մենք էլ իրեն հավատարիմ։ Հարկ օր և օրդվո և հոգվոյն սրբով, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից, ամեն։